Ajá. Herostrata. ¿Quién es? Ցերիմ տաճարը եւ այն այլևս չի վերականգնվի։ Ես կարող եմ ինձ համարել ազատ եւ ապրել այնպես, ինչպես ուզում եմ։ Աստվածներին չեմ պատժի։ Իսկ ես աստվածները չեմ պատժել։ Դու չես վախենում նրանց ցասումից։ Բայց չէ՞ որ դու այրել ես նրանց տաճարը։ Եվ դու աստվածներից պատիժ չես ստանալու։ Կգա ժամանակ, երբ կայրեմ բոլոր տաճարները Եվ այրողները չեն պատժվի։ Այս առաջինը ես էի։ Հիշիր Հերոստրատ անունը։ Լավ հիշիր այդ անունը։ Այդ ինչ ես անում։ Այստեղ թափթփված է, դու շուտով հյուրեր ես ունենալու։